Kavurcan ches asun? Հա։ Ches սկսում կավուր։ Կարող գիտես երկելու եմ կամ պարելու եմ այ բալա։ Սկսում եմ էլի։ Կավուր նոր մի քիչ առաջ ասացիր, որ ինձ բան ունես ասելու։ Ու ընդ որում ազնիվ ես լինելու։ Ches ասում։ Հա։ Ասացի էլի։ Ասացի ու էլի ասում եմ, որ ազնվությունը ոսկուցել թանկա։ Կավոր լավա, որ որոշել ես բոլոր խաղակարտերը բացես ու մինչև վերջ ազնիվ լինես մեր հետ։ Ու լավա այնքանով, որ մենք սկիզբ ենք դնում մեր մաքուր ու պարզ հարաբերություններին։ Բայց ես ուզում եմ իմանամ ամեն ինչ բացահայտվածա, թե էլի ինչ որ բաներ կան բացահայտելու։ Բավոր չներեց։ Կավոր, լարվեցի է։ Էլ ինչ կա որ պիտի իմանամ, չես ասում, ասա էլի։ Էլ ինչ պիտի լինի է։ Դե որ սկսեցիր ազնվությունից խոսել, կարծեցի թե էլի բան ունես ասելու։ Դա չէ, հա։ Ինչ գաղտնիք այ բալա։ Պարզապես ուզում էի բանը համոզված լինեի, որ էլի առաջվա պես ինձ վստահում եք, հարգում եք այդքան բան։ Հա։